մենք խորին ակնածան քով է, որ այսօր այցելել ենք, չեմ խուսափել ասելու լեգենդար մեր հայրենակցի Շիրիմին Լևոն Բեկի, որի ծննդյան 143-րդ տարելիցն է, որ այսօր մենք պիտի հիշատակենք։ Եվ բնականաբար այս օրերին հատկապես մեր մշակույթի տնօրենության շնորհիվ, երբ որ առատ լուսաբանում էր գնում Լևոն Բեկի կյանքի գործունեության մասին, բոլորիս մոտ ևս մեկ անգամ ցանկություն է առաջանում թերթել էջերը և փորձել ճանաչել ով էր այս տաղանդավոր մարդը։ Մի քանի այսպես դիպուկ բնորոշումներ կա, որ ինձ վրա մեծ ազդեցություն է թողել, որ բնորոշել են հայասեր և հայրենասեր մարդ, իր ժամանակի համար մեծ հրճակ և տաղանդ ունեցող մարդ, որը ստացել է փայլուն կրթություն հայրենիքում, Թիֆլիսում և նաև Ներսես Աշտրակեցու հիմնադրած Ներսիսյան վարժարանում, նույն Թիֆլիս քաղաքում։ Եվ պատական չէ, որ իր բնատուր տաղանդը արդեն սերած հայտնի ընտանիքից գումարած իր տաղանդը և փայլուն կրթությունը Լևոն Բեկին դարձրել է ժամանակի նշանավոր մարդկանցից մեկը։